Եվ եթե որևէ ասելիք ունեն Զարիա միջոցներ կամ որևէ զենքի տեսակ, թող գնան ադրբեջանցիներ դեմ։ Իսկ հանրային հեռուստաընկերության առաջարկում ունեմ, Գառնիկ Դանիելյանի հետ գնալու եք, մտնեք նետ, որովհետև առաջնորդ։ Հարցազրույցի առաջարկ են արել, ինչու եք մերժում, ի՞նչն է պատճառը։ Ձեր ենք անջում։ Հարցազրույց։ Այո։ Ինչի մասին։ Չգիտեմ ինչի մասին։ Ինչ հարցազրույց։ Հիմա առաջարկ են անում ու Պետրոս Ղազարյանը Թատրոն Ինչ հարցը Օ Պետրոս Ղազարյանը Պետրոս Ղազարյանը կզբաղվի Էդգար Ղազարյանը Վախեցած են այս մարդիկ վախեցած Ռիփսիմը երբ դի հասկանա Վախեցած Սարսափելի Նիկոլ Փաշինյանը 3 գիշերվանից այո հենց նրանից են վախենում Չէ ռադիոտան ժամանակ 2018 Չէ, վստահ էին մարդիկ, որ ոչ մի բան չի լինի հավանաբար։ Հիմա սրա մաս չխոսեմ։ 3 գիշերվանից, եթե ճացեմ նախորդ օրվանից։ Իրենց ծառայությունները այս են, ընկել են մեր ակտիվիստների, համակիրների ետևից։ Մինչև անգամ տարել են բաժիններ, մեքենա են կալանել։ Մինչև առավոտվա ուշ ժամեր, 4-ի կողմեր, տեսակ հրապարակում հավաքված, երևի ամառանոցի դեմ հիմա քանի կարդոնով շարված են։ Հասկանում եք ինչ օտեր ունենում։ Այսինքն նախորդ դեր խախտում չարած հավաքելը։ Սրանք էլ մարդն էլ, որ դուք անունը տվեցիք, ոստիկանապետ եք կոչում։ Ինքն էլ ուղակի օրեն իր համար մի պատրանք է ստեղծում, ոչ ոչ բանը պաշտպանվեց, գերագույն ծառը է, ուրիշ ոչ մի բան։